Ես ողջունում եմ ձեզ մեզ լսողներ եւ դիտողներ, դուք գործարար ալիքին եք միացել այս պահին 106 եւ 5 հաճախականությամբ կամ մեր մուլտիմեդիա հարթակներում, սա Թարմուղեղով զրույցն է եւ իմ զրուցակիցն է Աբրահամ Գասպարյանը, քաղաքագետ։ Ողջույն, պարոն Գասպարյան։ Ողջույն։ Շնորհակալություն, որ դուք մեր տաղավարում եք, շատ ուրախ եմ ձեզ համալսարանից հետո տեսնել նաեւ այս ֆորմատով։ Դուք առաջին օրերից Տավուշ հանուն հայրենիքի շարժման առաջնորդներից եք, նաև այսպես կարող ենք ասել, փորձում եք ձեր բաժին պայքարը տանել, կարծես թե, և մեկ ամիս է անցել, ավելի քան մեկ ամիս է անցել շարժումից, հետաքրքիր է այն մարդկանց զանգվածը, քանակը, որ այսօր կան փողոցներում, արդյոք բավական է, որպեսի նպատակին ի վերջո հասնի շարժումը։ Շնորհակալ եմ, Մոնիկա, նախարարի համար, երկրորդը ոչ թե հաջող է խոսելու, այլ ձեզպես իսկապես լրագրողական մեծ փորձ անցնելու ճանապարհին գտնվող երբեմնի ուսանողի հետ արդեն ռեսպոնդենտի կարգավիճակով հայտնվելու համար։ Իրականում մենք ակնկալում ենք շատ արագ լուծումներ, առհասարակ որպես հանրություն, որպես ժողովուրդ, բայց չենք հասկանում, որ ավերված և անվստահության մատնված ընդհանուր քաղաքական համակարգի տարբեր ինստիտուտներից և դերակատարներից այն ամեն ինչ, ինչ որ մենք ակնկալում ենք, կախարդական փայտիկով մեկ օրում հնարավոր չէ ստանալ։ Մենք ակնկալում ենք շարժում, որը պիտի ունենա 15,000-ավոր հետևորդներ, պիտի ունենա մի քանի 100,000 այսպես հետևորդ, որ համարենք հաջողված։ Իրականում ելակետային այս թեզը ես որպես քաղաքագետ այնքան էլ ճիշտ չեմ համարում, որովհետև խնդիրն այստեղ ավերակների վրա թակավորելը չէ, խնդիրն այստեղ ինքնաճանաչումն է և հասկանալը մենք ով ենք և ինչ ենք ուզում անել այս շարժման ի վերջո։ Յուրաքանչյուր շարժում ունենում է թիրախ նպատակ, ունենում է պատասխանատվության մասնաբաժնի հստակեցում, ունենում է մոնիտորինգ տևական և արդյունքների ամփոփում, թերությունների վերացում, շղթա է ի վերջո սա։ Այն ամեն ինչ, ինչը սկսվեց 40 օր առաջ Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ, այս ամբողջի նախերգանքն էր և նարատիվային առումով խոսույթի մեջ այն, ինչ Բագրատ Սրբազանը մցրեց, նորություն էր հայկական, հայաստանյան քաղաքական դաշտի համար, որովհետև եթե երբևէ խոսվել է նույնիսկ այսպես կոչված հաշտության կամ մերաշխության մասին, ապա կրել է զուտ տրաֆարետային բնույթ, բայց սա Բագրատ Սրբազանի մոտ իրապես կրում է գաղափարախոսական, գաղափարաբանական արժեք։ Մի շարք հանգամանքներով պայմանավորված, նախ առաջին, որ ինքը հայ եկեղեցու ներկայացուցիչ է, և երկրորդի իր անձը կամ այն հատկանիշները, անցած ճանապարհը, հովիվ լինելու հանգամանքը ի վերջո, իրեն չէր կարող մեկ այլ ընտրանք թողնել, հա, այլ ընտրանք թողել, քան համերաշխություն ստեղծել, քան համերաշխություն, այսինքն խոսույթի մեջ առանցքային այս գործոնը, համերաշխության, հաշտության գաղափարը, ոգեղենության, միմյանց նկատմամբ ներողամիտ լինելու, նոր էջ բացելու, այս տարերը շատ կարևոր են խոսույթի մեջ, բավարար են, ոչ, միանգամից ասեմ, անհրաժեշտ են, բայց ոչ բավարար, ինչու, որովհետև շարժումը մենք ի սկզբանե պլանավորել ենք, եթե կարելի ասել, որ պիտի ունենա 3 փուլ, սկզբնական շրջանում պիտի տեղայնացվի մինչև Կիրանցից կամ Ոսկեպարից դուրս գալ և համահայաստանյան բնույթ ունենալը, երկրորդ իրազեկման մեծ ժամանակահատվածն է, որը տեղի ունեցավ և մինչև ամենայն դեպս վերջին հանրահավաքը կամ հավաքը տեղի էր ունենում, և երրորդ փուլը վճռական քայլերի փուլն է և քաղաքական տրանսֆորմացիայի փուլը, մենք դեռ քաղաքական տրանսֆորմացիայի փուլը չենք անցել։ Այդ երկու փուլերը արդյոք այս պահին կարող ենք ասել, որ հաջողել են ինչ-որ չափով և այն նպատակը, որ դրվել էր այդ իմաստով, արդեն իրականություն է դարձել։ Այո, հաջողել են, տեսեք, իմ բոլոր վելուցակալներում վերջին ամենայն դեպս մի քանի ամսվա ընթացքում, չգիտեմ, հետևորդները լավ գիտեմ, որ ես դեկտեմբերի 29-ին իմ վերջին, հա, 23 թվականին հայտարարեցի, որ Ջինես Սարմանյանը հանդես է գալու քաղաքական
հայտով եւ մասնակցելու որևէ process-ի, բարձել parzel, որ այս process-ների խմորումները գնում էին դրաճոմնա քննարկումների մակարդակով եւ այլն։ Եվ մենք ինչ խնդիր ենք դրել մեր առջեւ։ Ճշմարտությունը իրազեկել։ Դուք եղել եք մարզերում, դուք էլ շատ լավ գիտեք, որ Agitprop-ի ազդեցության տակ է մեր ամբողջ հանրապետությունը, եւ այն ինչ հանրային հեռուստաներ կամ հանրային ռադիոն, ու հանրային ռադիոն ինչ որտեղ նաեւ պահել է իր անկախությունը եւ պահել է իր դիմագիծը պետական հարցերի, ազգային հարցերի վերաբերյալ, այդ առումով բավական ողջունելի է, բայց հանրային հեռուստատեսությունը տեսնում ենք ինչ ավերներ է գործում։ Եվ մարդիկ, որոնք գիտեն միայն այսպես կոչված հայլուրի Հայաստանը եւ իրական Հայաստանի հետ որևէ աղերսչում են, մենք եղել ենք ի վերջո տեղում, դաշտային հետազոտություններ են կատարել, թե ոսկեպարում, թե Կիրանցում, թե բազմաթիվ այլ բնակավայրերում, եւ մարդիկ պարզապես կրկնում են իշխանական թեզերը, այսինքն որևէ վտանգի կամ սպառնալիքի ռեալ զգացողություն այդ մարդկանց մոտ չկա, բացակայում է, որովհետև այն ինչ մատուցվում է, այն ինչ իշխանական ներկայացուցիչները գնում են եւ իրենց ներկայացնում են, որ սա կլինի կամ ձեր տները կհատուցենք եւ այլն, այսինքն խնդիրը փորձել են իրենք դիտարկել։ Արդարության համար ասենք, որ հանրային հեռուստաընկերությունը ցավոք սրտի բոլոր իշխանությունների ժամանակ այդ տեսքն է, ձևն է կրել, ու մենք այդ իմաստով միշտ էլ խնդիր ենք ունեցել ու այսօր էլ շարունակվում է կարծես թե։ Կա այդպիսի բան, բայց ես ինքս որպես հանրային հեռուստաընկերության երկարամյա նախկին աշխատակից բազմից ունեցել եմ առիթը ասելու, որ գուցե մենք մեզ տալիս էինք շռայլություն ամեն ինչ անել, բացի երեք բան. Հայոց բանակ, Արցախ եւ հայկական օրակարգ, առասարակ հայոց ցեղասպանության ճանաչում եւ իրավատիրություն կամ հայրենատիրություն։ Այս մնացածից բացի ներքաղաքական դաշտում պարզել պարզել, որ իշխանությունից սնվող հեռուստաընկերությունը պիտի կատարի նաեւ իշխանության պատվերը մեծ հաշվով։ Բայց խնդիրը այն է, որ մենք գոյությունական խնդրի առաջ ենք, Մոնիկա ջան։ Այստեղ մենք իրավունք չունենք մեզ թույլ տալու այն ամենը, ինչ որ հիմա տեղի ունեմ, հա։ Եվ իշխանությունը ինչ էր արել։ Իշխանությունը փորձում է այս ամբողջը ներկայացնել ընդամենը համանազատման գործընթաց, հա, այսպես մի քանի հեկտար տարածք այս կողմ, մի քանի տուն այն կողմ, կհատուցենք, կգա, կուկանսենք, կգնաք։ Այսինքն խնդրի էությանը մարդկանց ծանոթացնելու հարց կար, եւ մենք երկար ժամանակ որ գիրանցում եւ ոսկեպարում մնացինք վրանների տակ, ենթարկվեցինք բռնությունների, ոստիկանության, սեբերետների, կարմիր բերետների գույնզգույն, հա, ամբողջ խնդիրը որն էր, որ մարդկանց պիտի անվտանգային զարկերակը թարմ պահենք, պուլսացիան պետք է ճիշտ պահենք։ Մեր այդ քարոշական աշխատանքի, լուսավորչական աշխատանքի, ինչպես ուզում եք անվանեք, արդյունքը եղավ այն, որ մարդիկ իսկապես սկսեցին հասկանալ ինչի մասին է խոսքը։ Այսինքն եթե պարզ գյուղացուն հասարակ բան ասեմ, մենք իրենց լավ չենք իմանա բնականաբար, իր տարածքն է 30 տարի ինքը այդտեղ ապրել, բայց երբ որ ասում ես, որ գիտես ինչ, այդ նոր կառուցված դպրոցը, որի վրա պետությունը 5.5 միլիոն դոլար փող է ծախսել մեր գումարներից, մեր հարկերից, ընդհանրապես լինելու է 166 մետր հեռավորության վրա կո բնակավայրից, արդեն ինքը սկսում է մտածել, հասկանալ, որովհետև երբ ուժեղ ագրեսիվ քարոշական ազդեցության տակ է լինում, գումարվում է դրան, որ իշխանության ներկայացուցիչները բռնաճնշումներ են իրականացնում, զրկում են բազմաթիվ բնական արտոնություններից, որ գյուղացուն հասնում է, սպառնում են, փաթեթներ են դնում, հա, կոմպրոմատների, եւ հանկարծ դու հայտնում ես այդտեղ, ձևավորում ես շարժը, որ ժողովուրդ, այս ամբողջը պետք է թողնել մի կողմ, որովհետեւ սա նույն այդ մոդելը, որ կիրառվում է Տավուշում, զուգահեռ կամ կուլիսների հետևում Սյունիքում է ընթանում, եւ այդ ամբողջ պրոցեսը ուշադրություն շեղելու համար է, որ իրենք սկսում են Կիրանցից կամ չգիտեմ Տավուշից են սկսում, հետո կանցնենք Գեղարքունիքի մարզին, հետո կանցնենք Արարատին, բայց ամբողջ խնդիրը Սյունիքն է, Սյունիքն է, որը Թուրքիան եւ Ադրբեջանը բնականաբար այս սպարտվողական իշխանության, հանձնվողական իշխանության առաջ օրակարգային հարց են դրել, ձևակերպել են, ասում են, որ դու պիտի անես սա, սա, սա։ Հիմա այս ամբողջի մեջ շարժման հաջողությունը նաեւ այն էր, որ ստացվեց առաջին անգամ լինելով 2018 թվականից հետո ապավել մեծ կոնսոլիդացիա եւ հանրային տարբեր շերտերի միջով։ Մարդիկ, որոնք տեսա քաղաքականությունը, մենք մի փոքր քաղաքականապես այնքան էլ որպես ժողովուրդ, հա, այնքան հասուն չենք եւ շատ ցավ սպիտակի մեջ ենք դիտարկում այդ ամեն ինչը, հա, եթե այսպես չէ, ուրեմն այսպես չէ, քաղաքականությունը բազմերանգ է եւ քաղաքականությունը բանակցության հնարավորինի արվեստն է։ Տարբեր քաղաքական ուժեր, որոնք աչքով աչք չունեին իրար, երբևէ մեկ սեղանի շուրջ չէին նստել,
Սրբազան հորը հաջողվեց այսօր նստեցնել բոլորին սեղանի առաջ և խուսափել հակասահմանադրական այնպիսի գործողություններից, որոնք կարող էին իսկապես վտանգել ոչ միայն այս շարժումը, ոչ միայն շարժման դերակատարներին, այլ նաև յուրաքանչյուրին, որովհետև մենք գործ ունենք դեպի կլասիկ ավտորիտար համակարգ գնացող ռեժիմի հետ, որը կանգ չարել և չարնի իր ծրագրեր իրականացնել գործում, որոնք թելադրվում են բնականաբար Բաքվից և Անկարայից։ Քաղաքական շատ ուժերի ստացվել է կլոր սեղանի շուրջ համախմբել, բայց հանրության այն ստվար զանգվածը, որը մշտապես այլ գաղափարներ կրող է եղել և մշտապես արդարացնողն է եղել իշխանության վարած քաղաքականության ու այն ամեն ինչ, որ կատարվում է դրա, նրանք շարունակում են այդ գաղափարը կրել այսօր էլ, ու կարծես թե այդ իմաստով բան չի փոխվում, այդ մարդկանց ցույց տալ իրականում, թե ինչ է տեղի ունենում ու ինչ կարող է տեղի ունենալ, պիտի որ Արցախից հետո պարզ լիներ, բայց դա էլ պարզ չի լինում։ Այդ իմաստով դուք քայլեր ձեռնարկում եք, արդյոք ինչ-որ ռազմավարություն կա, որ մարդկանց այդ զանգվածին էլ իրականության դաշտ վերադարձնել։ Տեսեք, կարևոր հարց է, բայց և ռազմավարությամբ չի լուծվում, դա գործնական քայլերի հաջորդականության տրամաբանություն ապահովելով է լինում։ Այս ամբողջ շարժման ընթացքում դափոններով թղթեր են ներկայացրել, ես կարծում եմ, որ այսպես պետք է լինի, այդպես պետք է լինի, այդպես պետք է լինի։ Այս շարժումը առանձնանում է մեկ բանով, ինքը քաղաքական կլասիկ մոդելավորում չունի և չի անցել։ Մեին ներսի քաղաքագետի եթե խոսի, և ակնարկել եմ մի քանի անգամ, պարզապես չեմ ուզում ասել, եթե քաղաքական դասական առումով նայում ենք, դիտարկում ենք շարժման գենեզիսը, հա, սկզբնավորում է էվոլյուցիան, պիկը, տրամաբանական ավարտը, շեղումները, ռիսկերը, հաշվարկը, հա, այդ ամբողջ բանաձևումների համատեքստում եթե դիտարկեմ, շատ բացասական բաներ կարող եմ ասել, բայց այս շարժումը առանձնանում է դրանով, որ ի սկզբանե չի դրել խնդիրը քաղաքական, սուր քաղաքական, հա, խնդիրը դրել ազգային հոգևոր փաթեթավորումը ապահովել, որից հետո նոր որոշակի փուլեր անցնելուց հետո այդ քաղաքական տրանսֆորմացիան ապահովել։ Այսինքն կա իռացիոնալիզմի գործոն, որովհետև եթե ասենք դիցուք մասաների կամ զանգվածների ակնկալիքը որն է, որոնք հավաքվել են Պրոշյան փողոցի վրա կառավարական ամառանոցի դիմաց, ներխուժել ներս, սա դասական քաղաքական պայքարի, հա, տրամաբանությունը հուշում է, թե ինչ հետևանքներ կլինեն դրանից հետո, ոստիկանական ուժերը զենք կկիրան, ուժ կկիրարեն, չգիտեմ ինչ եւ այլ, ոչ ոք չի մտածում դրա մասին, եւ ոչ ոք չի մտածում, որ սրբազան հայրը, եթե եկել է համաներման, այսպես կոչված, կամ հաշտության ուրակարգով, ինքը չի կարող իրեն թույլ տալ հակասահմանադրական այնպիսի գործողություններ, որոնք կբերեն ոչ թե հաշտեսման, այլ կբերեն ավելի սրման, բախման։ Սրանք գործոններ են, որ մենք պետք է անպայման հաշվի առնենք, եւ եթե հայ եկեղեցու հոգևոր հովիվը կամ ներկայացուցիչն է իր 30-ամյա գործունեությունը ամբողջությամբ դրել սեղանի վրա և գնալու է մինչև վերջ, մենք այստեղ պիտի եզրակացություն անենք, որ չէ, խնդիրը լուրջ է, որովհետև դուք ինքներդ հասկանում եք, որ եթե այս ամբողջը տապատվեց, բացասական կրեդոն ամբողջությամբ գրանցվելու եկեղեցու հաշվին։ Այո, ես դա ուզում էի հարցնել, կարծես թե երբ շարժումը սկսում էր, համենայն դեպս ինձ մոտ տպավորություն կար, եթե այս անգամ էլ չհաջողի, նախ եւ առաջ եկեղեցին այդ ամբողջ բեռը կկրի իր ուսերին, եւ երկրորդ, արդյոք հնարավոր կլինի հանրությանը եւս մեկ անգամ ոտքի կանգնացնել, հնարավոր կլինի այդ աղետից վերհանել, ու արդյոք սա այն վերջին կետն է, որը պիտի անպայման հաջողի։ Էգզիստենցիալ հարց է, որը բոլորն էլ տալիս են, անկեղծ ասած, պատերի տակ բացահայտ խոսում են, նախ ասեմ, որ եկեղեցին ազգային վերջին մնացած ինստիտուտն է, որ այս գործող իշխանությունը դարձրեց նշավակի, նշավակ, հա, թիրախ դարձրեց, եկեղեցին չի պարտվի, ես ձեզ ասեմ, եկեղեցին կվերագտնի իրեն, բայց որ հեղինակությունը կվնասվի այս իշխանության շարունակականության ֆոնին, միարժեք, բայց եթե այս իշխանությունը չլինի և այս իշխանությանը աջակցող հայ առաքելական եկեղեցու դեմ աշխատած տասնամյակներ շարունակ
զանազան գույների, չգիտեմ ինչ կազմակերպություններ, կրոնական, աղանդավորական կազմակերպություններ եւ այլն եւ այլն, իրենք սպասում են այս հնարավորությանը, որ եկեղեցին սայթակի եւ օգտվեն այդ հնարավորությունից եւ իրենց այդ քաղաքականություն ծրագիրի կյանքի կոչեն։ Բայց եկեղեցին հաղթող է դուրս գալու այս ամենից։ Գիտեք ինչու։ Միստիկ բաներ կան, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնել, եւ քաղաքականության մեջ միշտ չէ, որ բոլոր փաստերը ռացիոնալ հիմնավորումները ունեն պատասխան, հա՞, կա նաեւ իրացիոնալիզմի գործոն։ Եթե դու եկեղեցու հովապետի գլխավոր, վեհապար հոր արչև, կանձերի վրա չեն կենտրոնանում, ասում եմ հայ եկեղեցու վեհապար հոր արչև, ճանապարհ ես փակում, որ սարդարապատ չմտնի, դու ուրեմն գալում ես քո իշխանության քաղաքական դակաղի վերջին մեխերը, որովհետև դու գործուն ես, դու արդեն Աստծո դեմ ես փակում, ոչ թե որ վեհապարն է Աստված, հակառակը, եկեղեցին, որը մարմնավորում է Աստծո գաղափարը, դու իր դեմ փակում ես։ Վերջին կարմիր գծերն են գործում։ Ոչ, արդեն անցել ես վաղուց եւ դու մնացած ինչ ուզում ես արա, հա, քաղաքականապես սա, դա մի քանի ներողություն արտահայտության համար կրկեսի կապիկների ազգային ժողովում բաց թող, թող վայրահաչեն, թող վատաբանեն, եկեղեցուն պետք է հարկել, ինչ է անում, որ ասում են շողակաթերուստանկերսում, փոքր է 200 միլիոն դրամով որ տալիս ենք հանրային հերուստանկերության տանք, որ այլանդակություններ եւ թուրքոֆիլություն քարոզի, օրինակ, հա, մի բան, որ երբեւե չի եղել։ Տեսեք, այս ամեն ինչի մեջ, Մոնիկա ջան, շատ կարեւոր մի հանգամանք առանձնացնեմ։ Մարդկանց ակնկալիքները, այո, շատ են, մեծ են, նույնիսկ ամբիցիաներն են մեծ, բայց մենք գործ ունենք ավերված քաղաքական համակարգի հետ, ավերված պետության, ավերված հավերակների եզրին գտնվող պետության, դիվանագիտական անվտանգային իմունիտետը կորցրած պետության հետ, որը դառնալու է դեֆոլտի մատնված կիսապետական մի միավոր հարավկովկասյան տարածաշրջանը, որը աղերսում է եւ մորում է իր գոյության իրավունքը։ Հիմա այս ամբողջի պատասխանը հարցը, ես իմ ամենայն դեպս իմ գործունեության, մասնագիտական գործունեության ընթացքում բան բերաբար այսպես տվել եմ, հա, մեր արտաքին քաղաքական դոկտրինը ինչպեսին պետք է լինի, ինքն ինչ հարաբերություններ պետք է ունենա, ի վերջո նաև սա մեսիջինգով պետք է զբաղվի այս շարժումը, դա արդեն երրորդ փուլ պլյուս այդ կարելի ասել ճյուղերից մեկն է, այո, որը պետք է նաև արտաքին աշխարհի համար ընկալելի լինի, հասանելի լինի թեզիսային առումով, այ օրինակ մենք ինչից սկսեցինք եւ ուր ենք հասնում, ոչ ոք չէր պատկերացնում, որ այս շարժումը կունենա այսքան թափ կհավաքի, հա, հաջողություն կունենա, ինչու, որովհետեւ պայքարի պոստուլատները թեզիսային առումով ճշմարիտ են եւ կեղծ բան չկա այդտեղ, Մոնիկա ջան, դիցուք համանազատման եւ համանագծման գործընթաց, թե ներքին թե արտաքին առումով խախտում է թե ներպետական օրենսդրության, թե միջազգային իրավունքի եւ նորմերի բոլոր սկզբունքները ծայրի ծայր, եւ եթե մենք չկարողանանք արտաքին աշխարհի համար ընկալելի լինել այս առումով, հիմա պիտի ասեք, թե արտաքին աշխարհը ունի կոնսուլ, այո, արտաքին աշխարհը, եթե այս պահիդրությամբ արևելք արևմուտք պատերազմում են, հա, Չինաստան, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրամիության մասին չեմ էլ խոսում, Ուկրաինայով թաղեցին Եվրամիությանը մի 20 տարի, որ տակից դուրս չգա, հիմա Ռուսաստան եւ Միացյալ Նահանգները ինչ պայմանավորվածություններ ունեն, գուցե արիերեվույթ հակասությունները շատ են, մի հարցում իրենք համաձայն են, թե Ռուսաստանը, թե Արևմուտքը ունեն կոնսենսուս Հայաստանում Նիկոլ Փաշինյան կոչեցյալի իշխանությունը պահպանելու գործում, այդ միակ կոնսենսուսն է այս պահի դրությամբ, գուցե երկրորդը, օրինակ Սիրիայում նաև Բաշար Ասադին պահելու գործում, դժվար չէ նաև աշխարհի դեմ գնալ այս պահին, դժվար է, բոլոր ժամանակներում է դժվար աշխարհի դեմ գնալը, բայց դեմ արդիկ անընդհատ ասում են, աշխարհը որոշում է, մենք ինչ կարող ենք փոխել, ես ուզում եմ այդ հարցի պատասխանը մենք ստանանք, դա արդարացման մի ձև է, Մոնիկա, դա չպայքարելու, կրիվ չտալու, իսկով ասած, որ պայքարը միայն մեկ սերնդի է վիճակված, ժողովրդների դատը, ժողովրդների պայքարը սերունդների խնդիր է, այո, եւ ասել, որ մենք հաջողության չհասանք, ուրեմն էլ չեմ փողոց դուրս գա, էլ չեմ պայքարի, որքան Նիկոլ Փաշինյանը կա, այդքան հայ ժողովուրդը պիտի պայքարի, որքան Փաշինյանականությունը կա կամ Նիկոլիզմը կա, հայ ժողովուրդը պիտի շարունակի պայքարել, Նիկոլիզմը հենց թուրքականության, ադրբեջանականության, ընդհանրապես հայկական դրսևորումն է,
Արտացոլումն է, եթե կա Նիկոլ, ինչպես կարող ենք մենք չպայքարել։ Մարդ, որը մտել է մեր տներ, Նիկոլիզմը մտել է մեր տներ, Նիկոլիզմի դուժացն ենք, չէ, մենք Արցախի կորուստը, ով է, մենք, դուք եք արել, ես եմ արել, ով է պատասխանատվությունը կրում, այս բոլորի ժամանակը գալու է իհարկե, բայց եւ ասել, որ քանի որ աշխարհը որոշել է մենք պիտի չպայքարենք, հակառակը դու այնքան իմաստուն պիտի լինես, որպեսզի ընկալելի լինես աշխարհի համար։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը կոնսենսային թեկնածու է Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների համար, նաեւ Եվրոպայի համար, որովհետեւ կատարում է այն ամենը, ինչ իրենք թելադրում են եւ իրեն ինչ իրենց շահերից բխում են։ Այստեղ մեկ հարց է մնացել ընդամենը, Սյունիքի վերահսկողության հարցը, պիտի վերցնի Միացյալ Նահանգները թե ՖՍԲ-ն։ Ամբողջ կռիվը դրա համար է, թե չէ Կիրանց, ոսկեպար, հետո Վարդենիս, մանր հարցեր են դրանք, մեծ դու հետաքրքիր ես ընդամենը երկու բանով, Թուրքիային, որ ասում եմ, որի դաշնակիցն է Ռուսաստանը այս պայդրությամբ, ու դա մեր դիվանագիտական տապալումներից մեկն է։ Մենք եթե նույնիսկ չենք կարողանում Ռուսաստանի հետ լեզու գտնել, պիտի թույլ չտայինք այսքան սանձարձակ մերձեցումը Թուրքիայի եւ Ռուսաստանի մեծ աշխարհին, այն դեպս դու գործոն պիտի դառնայիր, ոչ թե գործիկ։ Թուրքիային այսօր հետաքրքրում է երկու բան։ Նկատեցիք ջղաձիկ արձագանքները այս շարժման վերաբերյալ, որոնք գալիս էին Բաքվից եւ Անկարայից։ Ինենց ամենահայտնի պետականամերձ հեռուստատեսությամբ, նույնիսկ հեռուստանկերությունների եթերով ասում են, որ Թուրքիան դեսան պիտի ուղարկի եւ կուղարկի։ Հավատացնում եմ ձեզ, կուղարկի, որպեսզի այս խրտվիլակ մնա իշխանությունում եւ չգնա հանկարծ զիջման, որովհետեւ պլան կա, ծրագիր կա, պետք է իրականացվի։ Մեսիջները նայեք Թուրքիայի, Սյունիք, երկու սեյերի սկզբունքն է։ Երրորդի ես իմ մտքում կասեմ. Սյունիք եւ Սփյուռք։ Սփյուռքի գաղափարաբանական բուրգի համակարգի ջլատում, որը պետք է լինի այս իշխանության միջոցով, իրենց մանրմուներ Զարեհ Սինանյանիկների միջոցով, ուրեմն Սփյուռքի իրավանդական կառուցվածքով, համակարգով, ամեն ինչով, ժամանակակից Սփյուռքը, որը վերջին 30 տարվա ընթացքում ինտեգրվել է, հա, միացել է միությունները, ստեղծել գաղափարական, ուղեղային, արեստակցական եւ այլն, այդ ամեն ինչը հետ մի կողմ, այս իշխանությունը որոշել է, որ Սփյուռքի իր մոդելը պիտի ձևավորի, ոչ թե նորը կառուցելով, այլ քանդելով հինը, ինչը բնականաբար ծառայում է Թուրքիայի եւ Ադրբեջանի նպատակներին։ Հիմա այս ամեն ինչի մեջ, եթե մենք չենք հասկանալու, որ մեր պայքարը երկարատև է լինելու, որ Հայաստանում պետք է ձևավորվի մի իշխանություն, որը միջազգային հանրության ընկալելի դառնալու համար առաջին հերթին պիտի ճիշտ աշխատի Սփյուռքի հետ, Սփյուռքի կապիտալը չպետք է դիտարկի բացառապես ֆինանսական ներխոսքի տեսքով, այլ գիտամտավոր, ուղեղային, լոբիստական, հա, կազմակերպչական կապեր, ցանցեր, մենք այդ ամբողջը թողած ու ասում ենք, որ բանը, հա, աշխարհը դա այդպես է մտած, աշխարհը այդպես, ինչպես էր, որ աշխարհը այդպես չէր մտածում մինչև 2018 թվականը, դու մինչև 2019 թվականը, երբ այդ խեղկատակ վերելակային դիվանագիտության բանը մտավ, հա, շրջանառության մեջ, դու երբ կանգնում ես եւ մի ամբողջ միջազգային բանակցային մանդատակիր կառույցի, Մինսկի խմբին արհամարում ես, իսկ Մինսկի խումբ երանախագահություն, նայեք, Ֆրանսիայի Եվրամիության ներկայացուցիչ, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, այդ մարդկանց դու կանգնում ասում ես, ես Ադրբեջանի հետ ուղիղ կբանակցեմ, հետո չզարմանաք, թե ինչու 20 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ որևէ լուրջ քայլ, այդպես լուրջ, այդ երեք պետություններից դու չակ ընկալեցիր, բացի դատապարտող հայտարարությունների եւ ինչ որ պատերազմը կասեցնելու միջնորդական նախաձեռնությունները, սրանք հարցեր են, որոնք այդ մասով, պարոն Գասպարյան, Ադրբեջանի վերջին երկու պահանջները, մեկը սահմանադրության մեջ փոփոխությունները, մյուսը Մինսկի խումբը համատեղ ուժերով քանդելու լուծարելու որոշումը, վախ ունենք, որ այդ իմաստով էլ Հայաստանը զիջման կգնա, ու դա ինչ է ենթադրում մեզ համար։ Հանկարծ ասեմ, ոչ թե մարգարյանալու, գիտեք, բայց ինձ մոտ 4 մասնագիտական վելոցուն այս ամենի մասին, ես դեռ նոյեմբերի 15-ից եմ սկսել խոսել 20 թվականին, որ հաջորդը լինելու է սա, շատ տրամաբանական է, որովհետև Ադրբեջանը լարում է ականներ միջազգային կազմակերպություններում եւ ապահովում է կոնսոլիդացիա իր այդ քաղաքականության շուրջ։
իսլամական կոնֆերանս երկրների միջոցով, տարբեր միջազգային հարթակներում եւ փորձում եմ մաքսիմալ աջակիցներ ձեռք բերել։ Մի հատ նայեք էլի վերջին 2 տարվա ընթացքում։ Լավ, այսպես ասեմ, 21 թվականի, հա, Սև լճերի դեպքերից հետո 3 տարի, հա, անցանք արդեն 3 տարվա ընթացքում Ադրբեջանի եւ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարներն եւ ավանդակության խորհրդի քարտուղարների մակոկային այցելա արտասահման եւ ինչ արդյունքներ են գրանցել։ Եկեք մուտքն ու ելքը նայենք, հա, Դեվիդ Իստոնի այսպես ասած սևարկղի մոդելով։ Դու ուներ մի վիճակ, երբ Ադրբեջանը ընդամենը զավթել էր Արցախը 3 տարի առաջ։ Դու այսօր ունես վիճակ, երբ չկա Արցախը։ Նույնիսկ նոյեմբերի 9-ի փաստաթղթով միջանցքային տրամաբանության խոսույթը, որ ընդհանրապես զարգացել էր, որը Զանգեզուր VS Լաչին էր, դա էլ է կորցրել, այսինքն Արցախ ամբողջությամբ է կորցրել։ Հայաստանի ինքնիշխան տարածքից մի քանի 100 կիլոմետր տարածք է կորցրել, ռազմավարական նշանակության բարձունքներ է կորցրել, դեռ զոհերի և գերիների մասին չեմ խոսում։ Բաքվում դեռ ունես պատերազմից գրեթե 4 տարի անց, դու Բաքվում ունես քաղբան տարկյալներ, քո աչքի առաջ, եթե նույնիսկ չասեմ, քո միջնորդությամբ Արցախի ռազմաքաղաքական էլիտան հանձնվեց Բաքվին, քո անտարբերության հաշվին, թոլոլո չկարդան, որը կգա, մենք փաստերով կխոսենք այդ ամենի մասին, բայց Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը հանձնվել է, Հայաստանի իշխանությունը հանձնել Բաքվին։ Իրենք ասում են, որ ռուսական վստահությունն էր, որ իրենց ասածը լսող չկա, ոչ էլ բանի տեղ դնող կա առհասարակ։ Ցավոք սրտի լսողներ կան, պարոն Աբրամյան։ Ոչինչ, ոչինչ, թող լսեն, օրը կգա, ճիշտը կլսեն, հիմա սխալն են լսում։ Հիմա այս ամբողջը դու չկարողացար ապահովել, այսինքն դու որպես քաղաքական միավոր լուզեր ես, դու անդադար տարածներ ես կորցում, հա, Տավուշ, Գիրանց, Ոսկեպար, Դեվ այսպես շարունակվող։ Եվ պետ բյուջեի ծախսեր մի հատ փորձեք համեմատել սրանց հետ։ Ոչ նորմալ զինվել ես որպես այդպիսին, հա, այդ բասիոններն էլ դար չասեմ ինչ արա, աֆրիկյան սաֆարիներում կենդանիներից պաշտպանվելու բասիոնները բերել եք այստեղ, որ վաղ միշտ հենց ադրբեջանական զորամիավորները կամ սահմանապահ զորքերը, այսպես ասած, որոնք բանակի սպառազինության կարգավիճակ ունեն, հա, հենց ուժերը չերիք են Հայաստանում ճնշումները այսպես մարելու, այդ բասիոնները ծառայելու են սեփական ժողովրդի դեմ, ոչ թե պատերազմի դաշտում, ուրեմն ոչ սպառազինությամբ ես համալրել, ոչ անվտանգությունը ես բարձրացրել, ի՞նչ ես արել դու 4 տարվա ընթացքում, դու անդադար մինուս ես, միայն պարտվել ես Ադրբեջանին, բայց պետ բյուջեի հաշվին ծախսեր մի հատ նայեք, Ամերիկայ են գնում, Բրյուսել են գնում, չգիտեմ էստեղ են գնում, այդտեղ են գնում, անընդհատ ծախսերը նայում ես եւ պետության անվտանգության ռեալ վիճակն ես նայում։ Հիմա այս ամբողջը մեզ պիտի հիմք չտա ասելու, որ յոր դուք ընդհանրապես անելիք չունեք այստեղ։ Ձեր միակ վայրը, որտեղ կարող եք ձեր կարծիքը հայտնել, դա Կալանավայրն է, Արդար Դատաստանի միջոցով, տեսեք, գործածում եմ եզրույթ, որը բնորոշ է պետության քաղաքական գործելակերպին, չեմ ասում ԱՀԿ Դատաստան, իրենք ԱՀԿ Դատաստանի այդ 4000 տղու արյունը չեն մարսելու, իրենք վերևում են դա անելու, բայց պետության սահմաններում իրենք Արդար Դատաստանը պիտի արժանան։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր ասացին, որ Ադրբեջանը քարորիա պատերազմից հետո էլ նախաձեռնեց Երևանում ՀՀԿ գրասենյակի փակումը, ՀՀԿ մասնակից պետությունները, ասում եմ մասնակից, որտեղ մասնակցային ձևաչափն է դա սկզբունքը, որոշումները կասում են կոնսենսուսով, կոնսենսուս մինուս 1 եթե լինում է, այդ որոշում չի կայացվում, եւ հաջողվեց խնդիրը այդպես էին դրել, որ պիտի երկարաձգվի արդյոք ՀՀԿ Երևանյան գրասենյակի գործունեությունը։ Ադրբեջանը պատասխանեց ոչ, մենք գիտենք 2016 թվականի հետո ՀՊԿ շրջանակում ինչպես փորձեց ՀՊԿ գործընկերների հետ, ինչպես փորձեց հարվածել, տորպեդա արել Հայաստանի դիտքերը, հետո Հայաստանը պատասխանում ենք տեսանք, հետո այդ ամբողջին ի պատասխան Հայաստանը կարողացավ փոկել ՀՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնը, որը այս երևույթը
հետ կանչելու միջոցով սրեց նաև հարաբերությունները Ռուսաստանի հետ եւ այդ ամպերներին, որ այս անձրևները բերեցին, հա, հիմա մենք ՀԱՊԿ չենք ֆինանսավորում։ Չեմ խոսում ՀԱՊԿ դերակատարման մասին կամ առաքելության, որքան էլ ճիշտ սխալ է վան, հա, հարցի երկրորդ կողմը։ Բայց այս ամբողջ գործողությունների շխտայի տարբեր օղակներ են, որի դրամապանությունը հետևյալն է. Թուլացնել Ռուսաստանի եւ Իրանի դիրքերը այս տարածաշրջանում, ավելացնել հորիզոնական տնտեսական թուրքական տնտեսական գերակայության ուղղություն այստեղ, որի վերահսկողությունը կվստահվի ռուսական կողմին։ Այնպես չէ, որ սրանք հիմար են այդքան, որ այսպես կոչված միջանցքի կամ ճանապարհի վերահսկողությունը վստահեն թուրքական կողմին, չեն անի, այդպիսի բան շատ լավ գիտեն, բայց որպեսզի նաև ռուսական ռազմաքաղաքական ստրատեգիական եւ անվտանգային դոմինանտությունը հաստատվի այս տարածաշրջանում Հայաստանում, եւ մենք կախվածություն ունենանք տոտալ իրենցից, մենք պիտի այդ ճանապարհի սպասարկումը այսպես թե այնպես վստահենք ռուսներին։ Այս իշխանության բոլոր ձեվաչափով պիտի գամփրկելու, չէ՞, պիտի այդ իրավիճակը ստեղծվի։ Իհարկե, այս իշխանությունը սուտ է, որ ծառայում է միայն արևմուտքից, ծառայում է նաև Ռուսաստանի շահերին, ամբողջությամբ սպասարկում է շահերը։ Տեսեք, ոչ ոք, ես ինքս իմ արտաքին քաղաքական դոկտրինի պետության երբեք ու երբեք չեմ պատկերացրել հակաների սկզբունքի վրա, հա, պրոների սկզբունքի վրա։ Եթե կա պրո հայկական, ապա իմ հայկական օրիենտացիան է, որը ենթադրում է արտաքին քաղաքականության մեջ բացառել հականների սկզբունք, հակ ամերիկյան, հակ իրանական, որտեղ քաղաքականությունը հավերժական բարեկամներ եւ թշնամիներ չունի, եւ քաղաքականության առածքը ինքն պետության ազգային պետական շահերը ապահովելն է։ Այսինքն, գտնվելով աշխարհակաղակական բարդ իրավիճակում, Հայաստանը իրավունք չունի ընդգծված հակառուսական դիրքորոշում, ընդգծված հակամերիկյան դիրքորոշում։ Այո, քաղաքական տարբեր վիճակներ ստեղծվում են, որտեղ շահերը չեն համընկնում եւ լինում են համապատասխան հակակայլեր, բայց ամբողջ քարոշությունը ներսում կառուցել հակառուսականության թեզի վրա, դա չի բխում Հայաստանի կենսական, տնտեսական եւ անվտանգային շահերից։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Գասպարյան, բայց մի հարցել ու ավարտենք։ Իրականում, եթե օրենքով ենք շարժվում, պիտի լուծումը լինի ազգային ժողովի պատերի ներսում նաև ինչ-որ չափով։ Դուք հավատում եք, որ այդ տարբերակը աշխատելու է, հաշվի առնելով այն տեսքը, որ այսօր կա։ Տեսեք, իմպիչմենտի դրույթի ամրագրումը սահմանադրությունում հենց այնպես չի արվել։ Պատգամավորների վերջում առաջնորդվում են խղճի մտոք եւ խմբակցությունը չէ, որ որոշում է այդ խնդիրը, հա, առանձին պատգամավորներն են որոշում, որոնք ժողովրդի ներկայացուցիչներ են եւ վստահության քվեն ստացել են հենց այդ նպատակով։ Քվե չեն ստացել, որպեսի ասեն, չգիտեմ ինչ։ Հիմա եկեք կոնկրետ խոսենք 2021-26 թվականների այս կառավարության ծրագիրը ինչ էր ենթադրում։ Շուշիի հադրութի դեօկուպացիա, լուրջեք։ Այդ հնգամյա ծրագրում մի հատ բացենք, տեսնենք որևէ ռացիոնալ դրույթ։ Անցել է 3 տարի անցել, կյանքի կոչվել է թե ոչ։ Հիմա հանրային ճնշ, սովորաբար խորհրդանանական մոդելը շատ վաղահաս էր մեր ժողովրդի համար եւ մեր քաղաքական համակարգի համար։ Ես շատ ավելի կողմնակից եմ կառավարման ոչ թե կիսանախագահական, նախագահական համակարգին, ինչը մի փուլում մենք 90 թվականն ունեցել ենք շատ կարճ ժամանակահատվածում։ Եվ համանադրության մեջ այն կետի ամրագրումը, որ կայուն մեծամասնությունը պարտադիր պիտի ապահովի, դարձել է ուռուցք չարիք մետաստաս մեր քաղաքական համակարգի համար, որ այս իշխանությունից չեն կարողանում ձերբազատվել։ Այդ կայուն մեծամասնության հախից, այսպես ասած, այս իշխանությունը, գիտեք, հոկտեմբերի 2-2018 թվականին ինչպես է կապա, պաշարելով ազգային ժողովը, ստիպելով, պարտադրելով, հետո համանդրական դատարան փոխելով առհասարակ այդ ոտնձգություններ, որ մինչև 44 օրյա պատերազմը արեց։ Չեմ կարծում, որ այս շարժումը կգնա նմանատիպ մեթոդներով, իմ անձնական կարծիքն է, որովհետև համանդրության
իրավական գիրակայությունը մենք չենք ապահովելու հակասահմանադրական քայլերով, տարբերություն այս իշխանության, որը անդադ խոսում է լեգիտիմության մասին, բայց լեգիտիմության և լեգալության լատարի հետ կապ չունի, դեռ չեմ խոսում, որ այս երկու եզրույթների իմաստը չի հասկանում։ Կարծում եմ, որ մինչև այս պահ աշխատանք տարվել է իհարկե, նաև իշխող բակցության ներսում որոշ պատգամավորների հետ։ Շատ մարդիկ են մոտեցել այս ընթացքում, միջնորդավորված Սրբազան հորը եւ տարբեր մարդկանց, մեր վրա են դուրս եկել, հա, փորձել են իրենց ապահովագրել, ամոթի խարանը չեն ուզում վերցնել, Մոնիկա ջան, ի վերջո մենք փոքր փոքր երկիր ենք, մեկս մյուսին ծանոթ ենք, բարեկամ ենք, փողոցները խաչվում են, իհարկե, եւ իրապես մի բան ասեմ ձեզ, այդ սև կարմիր բերետավորների բազմաթիվ բարեկամներ, ազգականներ, նույն այդ մարդիկ մոտենում են տարբեր միջնորդներով, ասում են, զզվել ենք էլի, մենք հայ ենք եւ մեզ սազական չէ, որ մեր նկարները օրինակ փողոցներում կպցնում են եւ թուրքի տեղ են դնում, այսինքն պատվախնդրության հարց կա, արժանապատվության խնդիր կա, բոլորն էլ շատ լավ հասկանում են, այսինքն օձիք են թափ տալիս, շատ լավ գիտեն, թե ինչի մանանք էլի, որ հիմար են իրենք, որ երեք մի զրույցի այսպես ինձ վերապատմում են, ցայլ ասեմ ու եզրափակեմ երևի, այսինքն ուկնդիր եմ լինում, երկու ոստիկան իրար հետ խոսում են, ասում են այս վիճակը որքան հնարավոր է թող այսպես շարունակվի, այսինքն ցույցերը եւ իմ բոլոր ապառիկները մինչեւ ամսվա վերջ ես կփակեմ, այսինքն մենք բարոյալակման այն մակարդակին ենք հասել, որ այս իշխանությունը պարզապես հայ միտքը, խիղճը, սիրտը, հոգին, պետությունը, ամեն ինչը գնում է պարզապես փողով, այս իշխանության համար գոյություն չունի արժեք, այս իշխանության համար գոյություն ունի գին, դրանք տարբեր բաներ են, մարդկանց, հայ ժողովրդին և պետությունը դիտարկում է ոչ թե արժեքով, այլ որն է գինըդ, գինըդ բռնություն կիրառելու համար քո բարեկամի 350 000 պարգևա վճար ստանալ, ուրեմն գինըդ կվճարեմ, կստանամ, սա է մեր իրականությունը ցավոք, որը այս շարժումը անպայման հաղթահարել է։ Ցավոք, շնորհակալ եմ ձեզ, ցավոք այն իմաստով, որ ցավոք այդ իրավիճակն է Հայաստանում եւ տեսնենք ինչ կստացվի, շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնում եմ, որ թարմ ուղեղով զրույցն էիք դիտում կամ լսում, իմ զրուցակիցներ՝ քաղաքագետ Աբրահամ Գասպարյանը, կհանդիպենք հաջողություն։